Ողջույն, Կամանջի։ Լավ, դուք լավ որոշել առաջադրվել, պարոն Միքայելյան։ Իմ կյանքով։ Ինչու՞։ Ապրած կյանքով։ Իսկ պարոն Միքայելյան։ Ես, այսինքն, որոշումը վարչությունն է, ես չեմ որոշում։ Հա, գաղտնի քվեարկում, ես տրամադրությունով գիտեք, իրանց հարցերեք։ Իսկ Իմ տրամադրությունը բարձր է, ես չգիտեմ։ Ցանկություն դուք եք հայտնել, թե առաջարկվել է վարչապետ։ Իսկ պարոն Միքայելյան, ինչու ԵԿՄ-ն թողնելու որոշում կայացրեցիք։ Ով ասեմ, որ ԵԿՄ-ն թողնելու որոշում եմ կայացրել։ Համատեղելու եք։ ԵԿՄ-ն հասարակական կազմակերպություն է, ոչ մի կապ չունի պետական։ Նկատի ունենք պատգամավոր եք գալիս, նաև զուգահեռ ԵԿՄ գործունեություն։ Ժողովուրդ ջան, ԵԿՄ-ն հասարակական կազմակերպություն է։ Պլյուս դրան ես այնտեղ աշխատում եմ արդեն։ Հարցնում եմ, այսինքն դուք համ նախագահ եք լինելու այնտեղ, համ պատգամավոր։ Այո։ Ի՞նչն է խանգարում։ Հարցնում եմ, պարոն Միքայելյան։ Լրագրողներ եք լուծարել։ Դրա համար մենք ձեզ ամեն անգամ եք։ Ինչ համար փոխվում է, վերաձևվում է, ինչ որ բան կատարվում է ԵԿՄ-ից։ Առայժմ ես բան չգիտեմ, թե բան գիտես, ինձ հուշի։ Ձեզ տեղյակ չեմ պահել որևէ փոփոխության։ Ով։ Դուք ինչ կա լրագրողներ, ենթադրում, գրում են, ժողովուրդն են գրում են։ Այսինքն որ դուք տեղափոխվեք, ինչ է լինելու։ Ինչ է լինելու։ ԵԿՄ-ի հետ։ Երկիր շոր կգա։ ԵԿՄ-ի մասով ենք հարցնում։ Ուր տեղափոխվել։ Պատասխանում, պարոն Միքայելյան։ Բա ասում ես, որ ինչ է, ինչ է կորտում։ Են տեղեկությունները։ Երկրապահն իմ կյանքն է, իմ ապրածի։ Չի լուծարվելու, հա։ Ես որպես պատգամավոր հասկանում եմ, հասարակական կառույցը ոչ մի կապ չունի պետական գործի հետ։ Ես հարցնում եմ, վստահ եք, որ չի լուծարվելու։ Ես ոչ մի բանից տեղյակ չեմ, վստահ եմ, ես միշտ էլ վստահ եմ եղել։ Բայց կյանքը ժամանակ է, տարիներ է, փոխվում է, եթե պրոֆեսիոնալ բանակ ունենք, կարող ես մի քանի տարի հետո լինի։ Բայց բացի դրանից մենք ունենք, կներեք էլի, մենք ունենք պատանի երկրապահ կառույց, որ տարեկան 1005-ից 2008-ի երեխա են մասնակցում, բոլոր մարզերում ունենք պատանի երկրապահներ, դրանով էլ ենք զբաղվում, որը ինչ որ հիմք է հետագա բանակում նորմալ ծառայության, որ երեխեք դառնան զորակոչային տարիքի նորմալ ծառայեն։ Պլյուս դրան մենք ամեն տարի որոշակի անձինք արդեն, որ ասում են զորակոչային տարիքի են, մենք ուղարկում ենք Վազգեն Սարգսյան սովորելու։ Այսինքն ասում եք ժամանակներ է նաև պրոֆեսիոնալ բաներ ստեղծում եւ այլն, այսինքն այս ամենը կարող է հիմք դառնալ ԵԿՄ-ի։ Այ բալամ, ինչ ես ուզում, երկրապահն իր տեղում է։ Ինչ ես ուզում, ուզում ես այդ հանգ լուծարենք։ Երկրապահի լուծարումը դուրս եկել ձեզանից, լրագրողներից։ Ոչ, իշխանության ներսում քննարկում եղել է, որ գուցե։ Որտեղ ես լսել դու իշխանության ներսում քննարկում անել։ Դու մասնակցել ես։ Չէ, չեմ մասնակցել։ Բա որտե՞ց գիտես։ Սոնա ջան, որտե՞ց գիտես։ ԵԿՄ-ն այլևս Որտե՞ց գիտես։ Դե ասում եմ, տեղեկությունները շրջանառվում է, դուք հիմա ասեք։ Դուք եք շրջանառում։